Ես երբ փոքր էի, մայրս ինձ սովորեցրեց մինչև խաղողի օրհնությունը մատով անգամ չդիպչել։ Դրանում փրկաբանական խորհուրդ չկա, բայց հավատացեք, մինչև այսօր եւ հետեւողականորեն սովորեցրեց, ոչ թե մի անգամ ասած ձեռք չտաս։ Ձեր տարիքին եմ եղել, փոքրերի մասին է խոսքս։ Եվ մինչև այսօր, երբ խաղողը դուրս գալիս, մինչև չի օրհնվում, ինձ համար խորթ է այդ խաղողին դիպչելը։ Հավատացեք, խորթը ձև չեմ անում, անհասկանալի է։ Մեկ էլ հանկարծ սեղանին կամ որևէ տեղ կտեսնեմ, կզարմանամ, որ ես ո՞նց է հայտնվել խաղողը այստեղ։ Պահեք դա, եղածը մի բան չի, ասում եմ, մեր փրկության կամ բացարձակ աստվածային ճշմարտությունների հետ կապ չունի, դա մեր ավանդությունն է եղել։ Մեր մայրերը, մեծ հայրերը այդպես են փոխանցել մեզ։ Եվ սա զսպվածություն է նաև մեր մեջ դաստիարակում, ուսուցանում։ Եվ դու կարծես այդպես սովորում ես դրանով, որ չէ, դեռ ժամանակը չի, դեռ տոնը չի եկել, դեռ չի օրհնվել։ Եվ նաև տեղափոխում ես քո կյանք, որ ամեն գործը տանելուց առաջ օրհնություն ստացի։ Օրհնված թող լինի, որ ճամփա ընկնես, որևէ բան անելուց առաջ, ոչ թե առևտրի համար օրհնություն ստացի, այլ օրհնություն ստացի, որպեսզի ընթանաս ճշմարտությամբ, ինչ կպատահի դա երկրորդականը։ Եվ ասում եմ, 10 տարեկան եմ եղել, մինչև այսօր ինձ համար անհասկանալի է, որ խաղող օրհնությունից առաջ մարդիկ խաղող են ուտում, կատակով էլ երբեմն ասում դժոխք է գնալու։ Հիմի խաղող ուտել չուտելու համար չեն գնալու դժոխք, մի գուցե գնանք, չգիտեմ, այդ աստված կորոշի, թե ով որտեղ կհայտնվի, ինձնից սկսած, բայց հաստատ, որ կարելի է դա պահել, երեխեք ջան, հատկապես ձեզ, դա նշանակում է ընտրություն կատարել, ամեն ինչ չի, որ մարդիկ կոչված են անելու, և անելու անհագորը։